Հարևցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի բանի մեջ արտակախտը նվազման միտում ունի։ Spotify-ը կգործարկվի Հայաստանի մեջ առաջիկա քանի օրերու ընթացքին։ Էրդողանը գցկվեց ստեղծելու մեծ Թուրան, Գուրղինյանը հաղթարցրել Լավրովին։ Հայերեն այսուհետ հասանելի կլա Microsoft Translator ծառայության մեջ։ Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը, Հարան Անտիկ քաղաքը։ Այսօր ասկակրակետ Երվան Տալայանի հիշադակի օրն է։ Հեղինակ կատարող Վիգեն Հովսեփյան Յուրովի մեկնաբաներ է Կոմիդասի Զուլոն։ Արևմտյան Հայաստանի վանահանքին մեջ 2011 և 2015 թվականներուն ունեցել են վերջին դարիներու ամենամեծ արդակախտը, որը գշարունակվի անխափան։ Քաղաքը, որը վերջին 20 տարվա ընթացքին առաջադարն է արդակախտի թեմպերով, գործընծուցած է քաղաքային բնակչության մեծ վարձանքված և ավելի շատ ընդուներ է քավարացի բնակիչներու։ Այս ավանդույթը շարունակվել է նաև անցած դարիներուն, չնայած վերջին դարիներուն արդակախտի թեմպերը նվազման միտում ունին։ Մինչև 2018-2019 թվականներուն բանի մեջ քրանցվել է 34.4% ներքաղթի թեմպ, իսկ արդակախտը քրանցել է 39.6% աճ։ Ներգայիս վանը դարձել է ամենաշատ ներքաղթի ընդունող և արդակախտ տվող շրջանը։ Audio Hoskayn եւ Media ծառայությունները մատուցողը Spotify-ի Հայաստանի մեջ կգործարկվի հարաճիգա քանի օրերու ընթացքին, գահաղորդել է Verity-ին։ Ընկերությունը փետրվարի 22-ին ներկայացուց 85 նոր շուկաներու մեջ կործարկման ծրագիրներ, այն տարածքներուն մեջ, որոնք կներկայացնեն ավելի քան 1 միլիարդ հավանական ունգընթիրներ։ 85 նոր շուկաները կդարածվին Ասիայի, Աֆրիկայի, Եվրոպայի, Լատինական Ամերիկայի եւ Կարիբյան ավազանին մեջ։ Ըստ Spotify-ի ամբողջական համաշխարհային երաժշտական կատալոգը հասանելի կլինի յուրաքանչյուր նոր շուկայի մեջ, իսկ Պոդքասթի ամբողջական կատալոգը անոնց մեծ մասին։ Քաղաքագետ Սերգեյ Գուրղինյանը արձագանքել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի այն հայտարարության, թե Թուրքիան չի ցանկանար ստեղծել մեծ Թուրան։ Անկարան բարձրապես աշխուժորեն գզարկացնե իր հարաբերությունները թուրքալեզու երկիրներու հետ։ Ըստ Լավրովի, ԽՍՀՄ-ի գազմի մեջ մտնող, իսկ այժմ անկախություն ցերկ բերած թուրքալեզու երկիրները չեն աջակցիր այդ բոլորին։ Լավրովի այդ հայտարարությանը պատասխանել է քաղաքագետ Սերգեյ Գուրղինյանը Ռոսիա մեկերուստանգերության եթերով։ Լավրովը հիանալի մարդ եւ թիվանակետ է։ Եթե Լավրովը լար Թուրքիայի նախագահ, ես կհավատայի իր բոլոր խոսքերուն, բայց ինչքան գիտեմ, Թուրքիայի նախագահը այլ ասկանուն ունի եւ անգս է բոլորովին այլ փաներ։ Անգս է, որ թուրքական աշխարհը պետք է միավորվի եւ երբ ինձ կսեն պետք չէ հավատալ իր խոսքերուն, ինձ մոտ հարց կառաջանա։ Ան շադախոս եւ դատարկաբան է, թե չէ։ Էրդողանը գցկտի ստեղծել Թուրան, այդ բարակային ինչու՞ մենք անոր հետ կառուցենք հարաբերությունները, սա ձե քաղաքագետը։ Ողջ աշխարհով փետրվարի 21-ին նշվող մայրենի լեզվի օրվա գաբակցությամբ Microsoft ընկերությունը հայտարարել է, որ տեքստերու թարգմանություն իրականացնող իր Microsoft Translator ծառայությունը ավելացուցած է եւս 9 լեզու IT-ին հայերենը։ Ինչպես կարողտի Armen Press-ը այդպիսով Microsoft Translator-ի ծառայությունները արդեն հասանելի են 83 տարբեր լեզուներով։ Ընկերությունը նշել է ողջ աշխարհի մեջ հայերեն գոհսի շուրջ 7 միլիոն մարդ։ Արևմտյան Հայաստանի ուրվանահանքի Հարան Քավարը քրանցված ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցուցակին մեջ շնորհիվ այնտեղ գառուցված կոնացև կմփետավոր դուներու։ Հարանի կոնացև կմփետավոր դուները ուշադրություն գրավեն իրենց առանձնահատկություններով՝ թուրսի գողմեն գավով, իսկ ներսի գողմեն ձվի սպիտակուցով, հողով, ձղոդով եւ վարդի յուղով խառնուրդով սվաղված դուները գզարմացնեն եւ գհիացնեն այցելուներուն։ Ամառը դակին սարը ցմերը դակ մնալու հատկությամբ։ Քավարի մեջ աբրողները թերգ շարունակեն փնագիլ կոնացև կմփետավոր դուներուն մեջ։ Նախկին ժամանակ կառուցված այս դուներու յուրաքանչյուր կմփետը գխորհրդանշեր այդ տունի ֆինանսական վիճակը, քանի որ դուներուն մեջ բոլորը ասկակցական գաբ ունեցել են, դուները կառուցվել են ներսեն փոխկաբակցված։ Բոլոր դուները պաշտպանված են պատմական բահբանվող դարածքին մեջ եւ քրանցված են պետական բահբանության խորհրդի կողմէ։ Երևանտ Ալեքսանդրի Լալայան, հայասկակրագետ, փանահավաք հնակետ։ 1885 թվականին ավարտել է Թիֆլիսի Ներսիսյան դպրոցը եւ աշխատել է Ախալցիայի Ախալքալակի Ալեքսանդրապոլի մեջ որպես ուսուցիչ։ 1894 թվականին ավարտելով Ժնևի համալսարանի հասարակագիտական բաժինը ստացել է սոցիալական գիտություններու տեխնաձույ աստիճան եւ 6 ամիս աշխատել է Վիեննայի Մխիթարյաններու մոտ։ Վերադառնալով Անդրգովգաս 1895-1897 թվականներուն թասավանդել է Շուշու թեմական դպրոցին մեջ։ Այստեղ համախմբելով ժամանակի լավագույն գիտական ուժերու հետ ծերնամուխ եղել է ասկակրական հանդեսի ստեղծմանը։ 1900 թվականի նոյեմբերի 21-ին Թիֆլիսի մեջ կազմակերպել է ասկակրական հրադարակչական ընկերությունը, իսկ 1906 թվականին հայոց ասկակրական ընկերությունը։ Ընկերության կազմակերպած թանգարանը Լալայանի չանքերով 1921 թվականին Թիֆլիսեն փոխադրված է Երևան։ Լալայանը դարձավ թանգարանի առաջին վարիչը։ Ասկակրական հանդեսին մեջ բարբերաբար լույս կտեսնեն անոր, ջավախք, վարանդա, Սիսիան, Ղափան, Կանցագի քավար, Փորչալուի քավար, Վասպուրական,
Քոխտան Քավար, Վայոց Ձոր, Նախիջևան կամ Նախճավանի ոստիկանական շրջան, Զանգեզուր, Նոր Բայազեդի Քավար կամ Քեղարքունիք, աշխատություններն ու բազմաթիվ հոդվածներ։ Լալայանը հավաքեր եւ հրադարագեր է չափազանց արժեքավոր բնահյուսական նյութեր, քրի արած է հազարավոր հեքիաթներ, արագներ արածներ, լայնածավալ պեղումներ կատարել է Շարուր Թարալակյազի, Նախիջևանի, Նոր Բայազեդի Քավարներուն մեջ, Շրեշ Փլուրի, Նուխի Քավարի Նիժ և Վարդաշեն Քյուղերուն մեջ, Էլարի մեջ։ Հայ նյութական մշակույթի հասարակության լայն խավերուն ներկայացնելու նպատակով Լալայանը հրադարագեր է Վայոց Ձորի, Վասպուրականի և Նոր Բայազեդի հուշարձաններուն նվիրված 3 նկարազար ալբոմ՝ հայերեն, ռուսերեն և ֆրանսերեն բացատրություններով։ Հավաքեր և հրադարագեր է նաև արձանագրություններ։ Հեղինակ՝ գադարող Վիգեն Հովսեփյանը, որը նորովի կմատուցի հայկական ժողովրդական երգերը եւ բարբերաբար կանթրատարնայի իսպանական սիրված ստեղծագործությունները, հետաքրքիր մեկնաբանությամբ ներկայացուցել է Գոմիդասի Զուլո երգը։ Արմեն Փրեսի հաղորդմամբ երգի հոլովակը արդեն հասանելի է համացանցին։ Վերջապես Զուլոն եկավ։ Շնորհակալ եմ իմ դաղանթաշատ ընկերներուն՝ Արթուր Արմենի Մնացականյանին, Նորայր Քափոյանին, Հակոբ Օրթագյանին, Կուրքեն Էփեջյանին, որոնք չանք չխնայեցին իրենց մեծակույտ ներդրումը ունենալու երգի ցայնագրման կորձին, որը արդյունքը դուք կարող եք լսել երգի ամեն հատվածներուն մեջ։ Facebook-ի իր պաշտոնական էջին գրած է Վիգեն Հովսեփյանը գրգին շնորհակալություն հայտնելով երգի և հոլովակի ստեղծելու կորձին մեծ ներդրում ունեցած բոլոր աջակիցներուն։ Երաժիշտը խոստովանած է, որ Զուլոն մինչև այսօր իր համար ամենաերկար սպասված աշխատանքներն է, որու վրա աշխատած են ավելի քան 1 տարի։ Փարիթիդում հույս ունիմ կհավանեք եզրափակերը Հովսեփյանը։ Այսօրվա համար նախատեսած է այսքանը։ Հաջորդին ցեզ կներկայացնենք Կոմիդաս Զուլո։ Տեսարարական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։